che ha fatto una nuova storia, ho conosciuto il suo figlio, ho fatto una carta. Մեծ մասը է պետք, որպեսզի արվիճարակը թվերցնեն, ֆոտոսինթեզ կատարեն եւ շաքարներ սինթեզեն ու մեր ապտոտրական ծաղիկներին տան։ Իրար չխանգարեն, մենք այդպես ծռում ենք ապտոտրական հատվածը։ Այսինքն դառնում է ֆաբրիկա եւ ապտադրություն, բացի դրանից այդտեղ ցելակոների միջով ազխատու գազ է անցնում։ Դեռ մենք հավելյալ ազխատու գազ։ Ֆոտոսինթեզը անում, տալիս է վերև սրան աճացում։ Իսկ այս տնկիներ, բան, այս նրիվ ներմուծով, հա, հա, մենք ստեղ ոչնչում։ Միակ ֆոգինգ ունեցող ջերմատներից է, որ մենք ֆոգինգ, այսինքն մառախուղ, հա, այն ջերի մառախուղը որ կա, ինքը եթե խոնավությունը իշնում է, ծաղիկը խեղճանում է, մենք դրել ենք դա, ակի ուժ ներդրում մի 500-600,000 եվրո դրեցինք, արեցինք, այդ բերեցինք, հիմա ինքը այս խորովակների միջոցով այս բանը ասած կաֆեներին որ քչում այդ ես ամբողջը ասած անպաստան ջրի, հա, այսինքն ոչ թե սառացնում եք, այլ դա է սառացնում, հա, չէ, ինքը նաև կլի, ինքը նաև բաները ուժեղ է ասում, նաև կարող մենք բանենք, բանը ռոնա մենք ունենք նաև այս ժանավեսկեք ունենք, հիմա փակը բացա, նայեք ինքը հենց արև ուժեղան ինքը փակում, հա, միաժամանակ նաև Ասենք ինչ աշխատ ձևով ինքը ինքը այստեղ մարդը ձեր նոր ամբողջ ավտոմատիկա։ Իսկ ինչ վիճակում եք ծաղիկը արդեն կտրում բանանելու համար։ Էս Ռուզան։ Խավի ծաղիկներ կա։ Էս հիմա արդեն կտրելու է այս ծաղիկը, թե՞ դեռ։ Չէ, չէ, էս ցույց տուր, մի քիչ որ առաջանակ ավելի շատ ինքը պետք է մեջի բանը բացած լինի, էս բացումա ինքը նոր կտրելու է։ Ինչքան է տարածքը։ Երեմ ռազաշ 3730 մակուր արտադրական նա պլուս 2300 չափ կոժանդակ։ Իսկ հետագա զարգացման համար կողքը տարածքներին է։ Մի թեթև առելում, բայց պատրաստում են նորից կամաս-կամաս դիարն է, էլի ոչինչ կան շառնեք եւ քամփան դեր ծախել։ Այդ արդեն կա։ Այն առաջնում որ առնում ես, վնասած արդեն կան։ Բալ արժեքը մինչե թույլ տակ, նախորդ շարքած կառավարության լիստով հաստատվեց ջերմոստների օժանդակության ծրագիրը։ Եվ այդտեղ արդեն 3 միլիարդ դրամ սահմանաչափ կա, ճիշտ է, տնտեսվարողը օգտվել է մեր ծրագրից, բայց ագրովերանշակման լիզինգից, որտեղ 1 միլիարդ դրամ սահմանաչափ կա։ Հա, բայց հիմա արդեն կարող են արդեն 3 միլիարդ դրամ սահմանաչափով 8 տարի ժամկետով հետո, բայց նույն ֆիրմայով կարող են վերցնել։ Այո, այո, այդ ծրագրով արդեն կարող են։ Հիմա մենք որոշել ենք աշխատող մարդկանց համար սահմանափակում չլինի, այսինքն նրանք չի պարզվում անսահմանափակ ոչինչ։ Այն ժամանակ դες տարբեր սահմանափակումներ են դնում, բայց հիմա որ տեսնում ենք ծրագրերը նորմալ չեն աշխատում, ասում ենք ով անում է իրան հետ։ Այսինքն հիմա ով որ անում է իրանց համար սահմանափակումներ են դնում, ով չի անում իրանց համար հնարավորություն են բացում, մարդիկի չեն արձանագրում։ Դրա համար մենք կամաց-կամաց կմեծացնում ենք, ասինքն եթե կայացել է ընկերությունը, զարգացման տեղ ունի, է շատ լավ է, բայց ոքնի զարգանա։ Եվ նույն կազմակերպությունով կարող է։ Այո, կարող է, աճել է։ Առաջ մինչ 1 միլիարդ էր։ Այո։ Հիմա 3 միլիարդ։ Լրացուցիչ։ Լրացուցիչ։ Դա մոտապես երբ է մտնում ուժի մեջ։ Արդեն ուժի մեջ, արդեն ուժի մեջ։ Իմ հողը առա։ Շատն է, շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Դες հիմա։ Հա, դուք կտրում եք, սահմանում բաղում եք, հա՞, ինչ որ։ Հիմա երկրորդ բլոկն է, արդեն նույնն է, ինչ որ ստեղ է։ Հիմա այստեղ արդեն իսկ բան չի, չէ՞, ասենք շուկայի պահանջարկով որոշում ստացանի։ Թե դուք հենց արդեն գրեք, ասենք հիմա ես օգնում եմ մասնագետներին, մենք պատվիրել ենք մոնիտորինգային խումբ կա, հոլանդացիներ են, իրենք տվել են մեզ ինչ դնենք ռուսական շուկայի։ Այստեղ պատեթավորում ենք հավասարի։
Գագարինս էլ քեսը փոխի գյուղիցա, քեսը էս դտմաշենիցա, ու համենայն էս փոխի գյուղերով եւ Գագարին։ Շնորհավորում եմ, շնորհակալ եմ։ Եվ հաջողություններ։ Տղաս։ Շնորհակալ եմ։ Ձեր դիտուց համար շնորհակալ եմ։ Շնորհակալ։ Ես ուզում եմ։ Պարտական է։ Չէ՞ դասավորում։ Հա։ Ինչ է դասավորում։ Տարտալի։ Բանը Սևան ստարտափ սամիտից են գալիս, չեք եղել ընդեն։ Չէ։ Ինքնուր եք հոլանդիայից էլ։ Հա։ Դուք չի առաջանում։ Շատ լավ։ Շնորհակալություն, հաջողություն, ստեղ ոնց որ հրաժեշտ։ Այո, բոլորին։ Լավ ստացվեց։ Բայց հաջողություն։ Առաջ։ Շնորհակալություն։ Ստեղ ցու։ Շնորհակալություն։